Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով գնացինք առաջ. Ես մարդը գալիս է տուն կնիկ ուրախ ուրախ ասում է, կյանքս ասում է, դու հայր ես դառնալու, ասում է ոնց կյանքս հղի ես, ասում է չէ, Ռուսաստանից Նատաշատ էր զանգել. Արեշ չինացին ամերիկացին մեկ էլ հայ է նստած են գլու, ոպշում կաֆեում, մեկ էլ ձեն է գալի ծնգծնգոց. Ես չինացին ոպշում ձեռը դնում է ականջին, սկսում է խոսալ, հայ ֆրոմ ասում աղբերետ ինչ էր, որ ասում է մեր մոտ գիտությունը զարգացել է ոպշում, ասում ես բութ մատիս մեջ ասում է բաննա, դինամիկնա, ասում է չիկուտիս վրա էլ միկրոֆոնը ոպշում, այդպես խոսում ենք էլի, արդեն հեռախոսները մեր մոտ սենց է, անում մի քիչ ասում է նա տուրիստ ծնգծնգոց է գալի, ես ամերիկացին երկու մատը կպցնում է իրար, սկսում է խոսալ, խոսում պրսնում այս հայն ասում աղբեր դու ինչ արիր, ասում մեր մոտ է գիտությունը հենց զարգացի, ասում դինամիկը հենց մի ականջիս մեջ է, ասում երկու մատիս վրա էլ բաննա, կպցնում եմ միացում է տալի, արդեն կարում եմ խոսամ էլի, այս հայը մտածում է ինչ անեմ, ինչ չանեմ, բան մեկը գխկմա, սրանք ասում են ինչ էլ, ասում ոչի բան աղբեր SMS եկա, ասում 30 տարեկան Անուշիկի ծնողները այնքան էին ուզում թոր ունենային, որ Անուշիկին արգելել էին 12-ից շուտ տուն գալ. Արես լորեցուն երեխայա ծնվում, ոպշում խաբարը դրգում են արդեն ծնվելա, բան զանգում է կնգան, ասում է կնիկ, ասում է երեխեն իմ նման է, ասում է չէ, ասում է քո նման է, ասում է չէ, ասում է բա ում նման է, ասում է դու իրան չես ճանաչի, էլ ըստ իրանք չեն ապրում. Արա ասում է սաբարանցի նորոն իմանում է, որ Սևուր փաթա տունը 80% զեղչող ծախմ է. Երկու ընկերուհի իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում է գիտես, ասում է ես իմ ամուսնու կյանքիս մեջ չեմ դավաճանել, ես ընկերուհին ֆրոմ ասում է էտի հեմի դու գլուխ ես գովում, թե ափսոսում ես. Արա լալ մարդու կնիկ են ելնում խուլու համար, արա ոնց ալնում սրանք սկսում են կրվել իրար հետ, ձեռը ոտով սկսում են խոսալ, բան ես մարդը դավադիտ ալնում լուսանջատում է. Ասում է պարֆումերիայի խանութի աշխատողները ջղայնանում են, ասում են արես Նիկոլի ինչ նստավ վարչապետ պոսնե բրիթյա վապշը չի ծախվում. Արես կնիկը ես իմ ինչ գործանելու ցալնում մատը դուս անգելում, ոպշում մատը բռնած էթում է հիվանդանոց ընդունարանում ասնում, ասում է ազիզ ստե դուս ընգասներով ով ազ բաղվում. Սերկու ունգեր խոսում են ես մեկն, ասում է արա խաբար չելար են որ ինչ էլ ապսում է ինչ էլ ա, արա ասում է աղբեր խմած, մեռած, ծխված, փիլակյանների ծերին կայնած են, փիլակյաններն է սարուց, մեզ ասեմ սարուց դու պատկերցրա կատոկ, ասում է բա հետո, արա ասում ասես կայնած մտածում եմ ոնց եմ էդ փիլակյաններն իջնելու, մեկ է ոտս պլստած աշքերս բացի տենամ արդեն ինչ էլ եմ. Ծննդաբերության ժամանակ բժշկուին կնգան, ասում է լսեք, եթե ցանկություն ունեք, կարա երեխայի հայրը ներկա գտնվի ծննդաբերության, էլի, մա չէ չէ իմաց չկա, մենակ ամուսինս լինի հերիքա, ասում է չինական պատառաքաղը ընդդեմ հայկական ներփերշիկի. Արա մեկը զանգում է արեստավորին, ասում այդ ցավը տանեմ, ասում ավտոյս վրից 710 համարի դետալը ջարդվել է, ասում այդ ցավը տանեմ 710 համարի դետալը ո՞րն է, ասում այդ վրա 710 է գրած, այ աղբեր, ասում ցավը տանեմ նկարի ուղարկի տենամ էլի, ասում առաջ անգամ եմ մտես բան լսում, նկարում ուղարկում է մեկը ֆրզնում, ասում արա յուղի կռիշկեն այ դեմին. Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն!